Ornial Termer Isus Christos. Amen. Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեցցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերքինս եւ հերքրի. Ըս հաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյե արքայություն, եւ զորություն, եւ փառք հավիտյանս, ամեն. Նրա տեսքն ավելի անարգ էր ու նսեմ, քան բոլոր մարդկանց որդիները. Նա հարվածների ենթակա մի մարդ եղավ, որ ցավերին համբերել գիտե, իր երեսը դարձնելով արհամարվեց ու բանի տեղ չդրվեց. Նա մեր մեղքերն էր վերցնում և մեզ համար չարչարվում, սակայն մենք նրա ցավերը, հարվածներն ու չարչարանքները համարեցինք իբրև Աստծուց եկած բան. Բայց նա խոցվեց մեր մեղքերի համար և մեր անօրենությունների համար դատապարտվեց. Մեր խաղաղության համար նա պատիժ կրեց, և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ալելույա, ալելույա։ Աղաղակեցին տիրոջն իրենց նեղության մեջ, և նա ազատեց նրանց իրենց վշտերից, առաքեց իր խոսքն ու բուժեց նրանց, և փրկեց նրանց իրենց ապականությունից։ Թող մարդկանց որդիները գողություն մատուցանեն տիրոջը, նրա ողորմությունների և հրաշագործությունների համար։ Թող նրան օրտնության պատարակ մատուցեն, և ցնծությամբ նրա գործերը պատմեն։ Սրբու ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որս դուք ասում։ Մի հայրապետի ծառա, որ շատ սիրելի էր նրա համար, ծանր հիվանդացել էր և մեռնելու մոտ էր։ Երբ լսեց Հիսուսի մասին, հրյաներից ավակներին ուղարկեց, որ աղաչեն նրան, որպեսզի գա և բժշկի իր ծառային։ Եվ նրանք Հիսուսի մոտ գալով, թախանձագին աղաչում էին նրան և ասում. Արժանի է նա, որին այս շնորը պիտի անես, որովհետև նա սիրում է մեր ազգը, և ժողովարանը նա շինեց մեզ համար։ Հիսուս գնաց նրանց հետ, երբ տնից շատ հեռու չէր, հայրապետը նրա մոտ բարեկամներ ուղարկեց ասելով. «Տեր, նեղություն մի կրիր, որովհետև արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես, դրա համար էլ ինձ արժանի չհամարեցի քեզ մոտ գալու, այլ խոսքով ասա, և իմ ծառան կբժշկվի, որովհետև ինքս էլ իշխանության ենթակա մարդ եմ, իմ ձեռքի տակ զինվորներ ունեմ, սրան ասում եմ գնա և գնում է, իսկ մյուսին թե արի և գալիս է, և իմ ծառային թե արա այս բանը, և նա անում է»։ Եվ երբ Հիսուս այս լսեց, զարմացավ, դարձավ ժողովրդին, որ հետևում էր իրան և ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ Իսրայելի մեջ անգամ այս չափ հավատք չգտա»։ Պատգամավորները տուն վերադարձան և հիվանդ ծառային գտան բժշկված։ Իխորոց սրտի խոսք ընդ Աստուծո։ Աղաչում եմ քեզ, վտանգված ու տխրաթախից տառապանքներով լի հոգիների խնամակալիդ, մի բազմապատկիր ցավն իմ հեծության, և մի խոցոտիր վիրավորվածիս, մի դադապարտիր արդեն պատժվածիս, և մի տանջինորեն բազմաչարչարիս, մի գանակոծիր հարվածյալիս, և մի գլորիր ընկածիս, մի կործանիր անոք սայթաքյալիս, մի վանիր դարձյալ հեռացվածիս, մի ամաչեցնի պատկարյալիս, մի տարագրիր
հալածվածիս, մի կշտամբիր խրտնածիս, և մի խորտակիր հուսահատվածիս, մի խրովիր նորեն հուզվածիս, մի ալեկոցիր փոթորկվածիս, մի սասանիր ցնցվածիս, մի հողմակոցիր մրրկյալիս, մի կեղեկիր գիշատվածիս, մի ջախջախիր արդեն հշրվածիս, մի հոշոտիր մորմոքյալիս, մի կուրացնի խավարածիս, մի զարհուրեցնիր ապշահարիս, մի խորովիր խարշատվածիս, մի մահացնիր հիվանդիս, մի ծանրաբեռնիր թուլ ու տկարիս, մի ավելացնիր ծանր անուրներ կարկամած թիկունքիս, մի բարդիր նորանոր ողբեր դառն հեծեցանքիս, մի վարվիր այդպես ուժգնորեն հողիս հետ, մի սաստկապես մոխրիս հետ, մի անաչառորեն ստեղծվածիս հետ, մի ահարկությամբ հոշուս հետ, մի ընդհարմիր Տեր այդքան խստությամբ մեծդ փոքրիս հետ, լույսդ ստվերիս հետ, բնության բարիդ ի բնե չարիս հետ, ողկույզդ օրդնության անիծյալ պտղիս հետ, քաղցրդ էությամբ համակ դառնությանս հետ, հառավորյալդ անփոփոխ իսպար անարգիս հետ, նշխարդ կենաց կավի զանգվածիս հետ, Տերդ Տերերի երկրային տիղմիս հետ, լիությունդ անհատ աղքատ ստրուկիս հետ, արատությունդ աննվազելի ապավինազուրկ բազմաչարչիալիս հետ, բարությունդ ամբապ ամենաթշվառ չքավորիս հետ, քանզի ով է նա, որ առավոտյան լույսին հասնելով կասկած կունենա, թե խավարի մեջ կարող է ընկնել, կամ մոտ լինելով կյանքին մահանալ, կամ ազատության և բռնու դատվել, կամ շնորհին և դատապարտվել, կամ փրկության և մատնվել, կամ նորոգման և քայքայվել, կամ օրտնության և տարագրվել, կամ բժշկության և վիրավորվել, կամ լիության և նվազել, կամ առատ հացի և քաղցած մնալ, կամ հոսող գետերի և ծարավից այրվել, կամ մայրական գտության և նրանից նենգվել, կամ աստվածային խնամող աչիդ և տարապել, արդ բորոտությամբ մարմնի սաստկապես վարակվածի պես, ես էլ վշտահար հոգովս ահա քեզ եմ պաղատում, Տեր, եթե ուզես, կարող ես ինձ մաքրել, մշտագիշեր խարխափումներով տանջվող կույրի հետ հառաչում եմ ես ձայնով ողբակոց, ոչ թե անվանում եմ քեզ դավթի որդի, այլ դավանում եմ քեզ իբրև ծնունդ աստվածային էության, ոչ միայն կոչում եմ ռաբի, որ պատվանուն է ճշմարտությունը գիտենալ կարծող վարտապետների, այլ հավատում եմ քեզ որպես տիրոջ երկնի և երկրի, ոչ միայն ձեռքդ երկարերով մոտից, ով դու բարեգութ աստված մերձավոր, այլև հույս ունեմ մեծ տարածությամբ հեռվից կարող է խոսքդ ուժել թշվառիս, կամեցողությանդ և ողորմությանդ միջև անջրպետ չեմ դնում երբեք, որ երկմտություն կնշանակեր տարակուսելի, այլ համոզված եմ, թե կկամենաս որպես բարեգութ և կկարենաս որպես արարիչ, ասա խոսքովդ և ես կբուժվեմ, հարյուրապետի հավատքին նաև ես եմ լծակից, համոզված եմ, որ ոչ միայն մոտիկ տարածությունից խորանից խորան զորավոր ես դու տալու հարություն և բժշկություն, այլև վերին երկնքում բազմելով նույնիսկ ներքևում ամբողջ այս երկրի վրա կարող ես իրոք այնպիսի անճար սկաչալիքներ հրաշագործել, որոնց հատուցել անկարող եմ ես, շնորհիր և ինձ, ինչպես պորնիկին այն ընդունելիս վճռեցիր խոսքիդ դատականիքով 500 դինար պարտ կշնորհել, աստված բարությանց և Տեր երանությանց,
որքան ավելի ընծայես, այնքան կփառավորվես, որքան որ շատ բաշխես, այնքան կսիրվես, ողորմությունդ մեծացնելով, դու էլ կրկնակի կբարգավաճես, և բարիքներիդ համար իրավամբ կբարեբանվես, ամենայնի Տեր լինելով հանդերձ, քեզ համարում եմ ես մեզ հավասարորդ, դու որ ունես ամեն ինչ առատ, մեր ունեցածին արժեք ես տալիս, քո պարգևների փոխարեն անճար, վճարվում ես լոգ մեր ունեցածով, երկրայինի տեղ հարկ ես համարում, անվախճանը տալ, մեծ համարելով գոհաբանում ես մերը վեհորեն, քիչ տալիս, նվազ փառավորվելով, ամբարտավանած դու չես վրդովվում, նույն գթությունդ ցույց տուր նաև ինձ, հույժ մեղապարտիս, որ երբ թվարկեմ քո պարգևների երախտիքը ես, նույն չափով սիրելդ էլ չմոռանամ, ամեն բանում քեզ փառք հավիտենից, հավիտյանս, ամեն։